Լոռու մարզի Լեռնանց համայնքում առաջնային խնդիրը բնակարանաշինության հարցն է։ Շինարարական աշխատանքների մեկնարկը տրվել է, սակայն հիմա աշխատանքները պասիվ փուլում են։ Իսկ թե երբ ավարտին կհասցվեն, պարզ չէ։ Համայնքի ղեկավարը նշեց, որ ջրի խնդիրը մասնակիորեն լուծված է, իսկ դարնապրած գյուղ տեխնիկան շահագործման ենթակա չէ։ Ընթացքի մեջ է համայնքային կենտրոնի կառուցումը, իսկ մշակույթի տուն չկա։ Երիտասարդության զբաղվածության հարցը մտահոգիչ է։ Համայնքում նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա։ 360 տնտեսություն ունեցող համայնքը գազաֆիկացված է 30%-ով, Լեռնանցքում կա 1545 բնակիչ։ Առաջնային խնդիրը ես կհամարեմ այսօր բնակարանաշինությունը, աղետի հետևանքով ունեցող մնացած ընտանիքների հետ կապված, որոնց շինարարությունը ընթացք ստացավ ու տենց չի շարունակվում առայժմ։ Անի Հարությունյան, Մոլորակ,